Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Ամեն ինչ սկսվեց 15 տարի առաջ։ Այդ ճակատագրական հանդիպումը փոխեց և կանխորոշեց նրանց հետագա կյանքի ընթացքը։ Արդյունքում ամուր ընտանիք, երկու որդի և համատեղ ստեղծագործական կյանք։ Հյուրընկալել ենք սցենարիստ, պրոդյուսեր, դերասան Գրիգոր Դանիելյանին և կնոջը երգչուհի, դասախոս Ռիփսիմե Ելինյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ 14 տարի ձեր զույգը պաշտոնապես միասին է։ Երբ հետ եք նայում, ինչպիսի տարիներ են անցյալում։ Ես ասեմ։ Ասա։ Քանի որ այսօր մենք կնոջ օրագրում ենք, թող կինը բացի օրագրի եւ ասի։ Ասեմ, որ հետ եմ նայում, ես շատ կուզեի, որ մենք ավելի երկար իրար հետ լինեինք, որովհետեւ ամեն մի վայրկյանը մենք վայելել ենք մեր կյանքի։ Սկսած մեր դժվարություններից եւ միջև եկել ենք, հասել ենք այն գետին, որ մենք վայելում ենք եւ մեր բալիկների հետ։ Ես չգիտեմ, շնորհակալ եմ ասուն, որ ունեմ Գրիգորին ման ամուսին։ Այն սկսեմ, թող ինքը լավ զգա ու իծ կովի։ Այդ օրագիրը շատ հիանալի հուշերով էր լրացված Ռիփսիմեի մոտ։ Այսօրվա գնահատականներով քեզ 10 դնեմ ու շնորհակալ եմ։ Ինչ ասեմ։ Ռիփսիմեն հիշեց միայն դրականը, լավը, դժվարություններ։ Դժվարություններ իհարկե եղել են մեր կյանքում, չի կարող առանց դժվարության լինել, եւ հենց այդ դժվարություններն է, որ մենք հիմա հիշում ենք եւ հիշելով ժպիտ է առաջանում մեր դեմքին, ոչ թե թախից կամ տխրություն կամ ինչ-որ բարկություն, այլ զուտ ժպիտ է առաջանում, թե մենք օրինակ ոնց հաղթահարեցինք այդ դժվարությունները, ոնց մենք կհաղթահարենք հիմա այս ուղեղով։ Իհարկե բաներ կան, դիզ ավելի է, որ քննարկում ենք, ասում ենք, ինչի ենք ջղայնացել, չգիտեմ, այս հարցի շուրջ ոնց կարելի էր սեց մտածել, հիմա ուրիշով ես մտածում, բնական է, որ տարիքից է։ Դե գիտես ինչ, Ռիփսիմե ջան, նայի, կա սենց մի բան, չէ, որ մենք ապրել ենք երիտասարդ տարիները, հա, մեր 25-ից հետո մինչև 30, այն որ դեռ արյունը դեռում է 30-35 անց, մտածում ես, որ շարունակում է արյունը եռալ։ Բնականաբար արյունը եռում է, բայց կա մի հատ ասած բան, բայց ինչ կմտածեմ, բայց այս բան բնականաբար ինչ որ բաների շուրջ դες շատ ավելի ասած մարակրկիտ ուսումնասիրելով, անցնելով, չանցնելով առաջ, ուղղակի դա վերշակետ դնելով, նոր անցնելով առաջ, կարծում եմ դա նույնպես իր ազդեցությունը ունեցել է, որ մենք տարիների ընթացքում փորձել ենք նաև հնարավորինս գոնե օրինակ ծառայել, որ պետք է ընտանիքը լինի ամուր, և այսօր իրականում ընտանեկան ամրություն, սեր, ջերմություն, քարոզ հասկացողությունը կորել է, եթե ծուռ նստենք և դուզը խոսենք, կորել է, այսօր մարդիկ ավելի տենց, չգիտեմ, ուրիշ արժեքներ է եկել, չեմ հասկանում, երևի աշխարհն է փոխվել դրանից հա, բայց մենք միշտ առաջնորդվում ենք դրանով, որ ընտանիքը ամենակարևորն է, առաջին տեղում ընտանիքն է, նոր մնացած։ Այո, հենց այդպես։ Այսքան խոսեցինք դժվարություններից, խնդիրներից, որ այսօր, եթե այս ուղեղով լինեինք, ուրիշ ձև կնայինք։ Այ որ խնդրի մասին օրինակ հենց այս պահին հիշեցիք։ Օ, այդպես շատ են եղել։ Շատ-շատ են այդպիսի բաներ եղել, բայց իրականում այն ժամանակ այո եղել ենք, ավելի շատ ջահել ենք եղել այդ 24-25 տարեկանում։ Չէ, կարող է մանր կենցաղային խնդիր լինել, օրինակ, որը բարձր։ Ես ասենք կարող եմ մի շատ պատ լաց էի ինչ որ մի բանից, նեղվեի, օմոչեի, ոչ գիտեմ, այս հարցը ոչ լուծում ավելի դժվար էր, բայց հիմա շատ հեշտ ենք նայում խնդիրները։ Հա, ասենք, չգիտեմ, օրինակ հենց մեր դպրոցի շրջանակներում, ասենք ինչ որ մի երեխայի ծնող ինչ որ մի հարցում նեղվելա, ինքը իր այդ հավասար կարող է ոնց մեր մոտ այդ բանը չի ստացվել, որ մենք չենք կարողացել անենք, բան ուտես դա։ Հիմա ասում եմ, եթե ինչ-որ մի բան չի ստացվել, բնականաբար յուրաքանչյուր խնդիր կա ունի լուծում։ Միանշանակ։ Յուրաքանչյուր խնդիր ունի լուծում, չկա խնդիր։ Ես լինելով տնտեսագետ մասնագիտությամբ, վստահաբար կարող եմ ասել, որ մաթեմատիկան, քանի որ գիտությունների հայրն է, այնտեղ կան խնդիրներ։ Եվ այդ խնդիրները բոլորն լուծվում են, չկա որևէ խնդիր, որ չլուծվի։ Նույնն է մեր կյանքն է։
Եթե կա խնդիր, այդ խնդիրը լուծվում է։ Թե ո՞նց է լուծվում, ինչ եղանակներով է լուծվում, դժվար է լուծվում, ավելի հեշտ է լուծվում, բայց մեկ է լուծվում է։ Եվ թեթևատանում ենք ամեն ինչ։ Եթե դու պետք է ծախսես ժամանակ այդ խնդրի լուծման վրա, պետք է ծախսես, այո։ Եթե մի անգամ հետո նմանատիպ խնդիր լուծեցիր, բնականաբար երկրորդ անգամ նմանատիպ խնդրի առաջ կանգնելու դեպքում վարկյանական այդ խնդիրը կլուծես։ Կարևոր է նյարդերը խնայելն է։ Բա ո՞նց։ Այո։ Այդ ամենակարևորն է։ Մենք մեծանում ենք, մենք մեզ պետք է խնայել մեր օրգանիզմը, էներգիան։ Չէ՞ որ մենք հենց շատ բաներ ունենք անելու, առջևում շատ նպատակ ունենք, էլի։ Արդյոք խանդում եք մինչ օրս իրար։ Եվ տարիներ առաջ ինչպես էր այդ խանդը դրսևորվում։ Ասա։ Ես ասեմ, որ այո, Գրիգորի հետ, որ մենք ծանոթացանք, ինքը ահավոր խանդում էր։ Դրա համար, քանի որ ես իմ ամբողջ կյանքում միջև իրան հանդիպել, սովոր եմ եղել, որ ես պետք է մենակ երգեմ, ես ունեցել եմ մենահամերգ, դեռ 2006 թվին, այն ժամանակ ես միակ մարդ եմ եղել, որ մենահամերգ ունեցել է շնորհիվ իմ պապայի, ու դուք չեք պատկերացնում, ինչ ես չեմ պատկերացրել, որ ես կարողա մի օր չերգեմ, բայց որ ինքը շատ էր խանդում, որոշեցինք դուետ կազմենք, իհարկե մեր դուետը ստացվեց, առաջին մեր տեսահոլովակը երգեղա, մեր հարսանիքի օրը պրեմիերա արեցինք, շատ սիրեցին, ու դե սկսվեց։ Լավ, Գրիգորը խանդոտ էր, հասկանալի է։ Բնականաբար։ Իսկ Ռիփսիմ, դու խանդոտ ես։ Հետաքրքիր է, որ խանդում էի։ Չէ, ասա, ասա։ Խանդում էի այն ժամանակ, բայց հիմա որ հիշում եմ, այդ իրականում ծիծաղս գալիս է։ Հա, օրինակ դա էլ։ Հա, սովորակ։ Չէ, խանդելը, այսինքն կարող է ինչ որ բնականաբար գնում ենք նկարահանման ինչ որ դե ասա, չէ, կյանքում օրինակ նես տեսանում չեմ նկարահանվել երբևիցե, որ կարելի է խանդ, կարող է խանդ առաջացնել, բայց նույնիսկ այդ պարագայում ես ասեմ, որ այդ ընդամենը մի անգամ է եղել, որ ես շատ ծանր եմ տարել, որ ինքը իմացել է ես խանդում եմ, երբ որ ինչ որ մի հատ ռուս աղջիկ էր իր այդ խաղում, բնականաբար այդ տեսարանները, հա, ինքը շատ ծիծաղելի էր, ասենք հումորային ծրագիր էր, բայց երբ որ այնտեղ գնում էր կադրեր, բարձա, որ ինքը այդպես չի անկողնա, ինչի, բայց եթե ես նույնիսկ այդ անկողինը տեսնում էի, որ չգիտեմ, ինքը պետք է գնար մտներ այդ սենյակ, ես ամբողջ օրը լացում էի, նույնիսկ իր հորքուրն էին լեի ասում, ինչի ինքը նկարահանվում, բայց ես գիտակցում մայ որ մենք խնդիր ունենք պետք է ինքը նկարահանվի, հետո հասկացա, որ ես մեծ հիմարություն եմ անում, որ ես այդպես լացում եմ։ Բայց կա մի հատ sense մի բան, որ ավելի շատ ես վստահաբար կարող եմ ասել, որ կողքից կարծիքները ավելի շատ էին իր վրա ազդում, քան հենց իր սեփական կարծիքը, այսինքն կողքից որ ասում են, բա չես խանդում, բա չես հրահրում են, հրահրում են, բնականաբար առաջացնում է խանդ, դե ջահել ենք նորից կասենք։ Այդ դե հիմա մեզ չենք դողնել, չի որ հիմա մեծ ենք, բայց դե տարիները ասում են, բայց դե տարիները իրենց ասում են։ Լավ, իսկ դուք ձեզ համարում եք ռոմանտիկ զույգ։ Եվ ո՞րն է ամենառոմանտիկ քայլը, որ կարող եք անել։ Եվ դու Ռիփսիմե, եւ դու Գրիգո։ Ես ասեմ, ես չգիտեմ, մենք ռոմանտիկ ենք, ինչ ենք, բայց մենք գժվում ենք իրար համար ու ին չգիտեմ, մենք ինչ որ մտածում ենք, կարողանում ենք իրականացնենք։ Չգիտեմ, զույգերը ոնց են ապրում, բայց եթե մենք ունենում ենք ժամանակ, չգիտեմ, 10 րոպե, նույնիսկ եթե ժամանակա լինում, ես նստում ենք իր կողքը, ինքը իմ, մենք ինչ-որ խանութ ենք գնում միասին, կամ ինչ-որ մի տեղ ենք գնում, նույնիսկ այդ ճանապարհը, որ ես գիտեմ, որ 10 րոպե կարող աշահեմ, որ մենք միասին լինենք, մենք զրուցենք, շատ ժամանակ լինում է, որ ինչ-որ տեղ ենք գնում քաղաքից դուրս, մեր ընկերները ասում են, մեր մեքենայով գնանք, ասում ենք, չէ, որովհետև այդ նույն ճանապարհը ուզում ենք իրար հետ խոսենք, վայելենք, չգիտեմ, ցենտ շուտ ուզում ենք գնանք տուն, միասին լինենք, այո, մենք էլ ենք սիրում, այդ ես սիրում եմ, որ պետք է ամենի սիրուն լինի, նույն գինին, վայելենք, չգիտեմ, հացը ուտենք միասին, ես սիրում եմ այդպիսի բաներ, չգիտեմ, դա ռոմանտիկ մարդիկ, ռոմանտիկ, չգիտեմ, ես ռոմանտիկ չեմ տեսակով, ես ավելի շատ տենց ռեալիստ մարդ եմ, իհարկե այն սիրահարված ժամանակ շատ ռոմանտիկ, քարատողեր, ութատողեր, չգիտեմ, վեպեր եւ այլներ էի գրում, SMS-ների տեսքով եւ այլն բան, բայց չէ, ընդհանուր առմամբ ես ավելի շատ ռեալիստ եմ, ավելի ցած չի եղել, էլի որ ասենք ինչ որ անակնկալ, հա, բայց ես չեմ սիրում, շատ քիչ է եղել, ցած ես իրականում կարելի ասենք մատերի վրա հաշվել, որ
Շուր անակնկալ։ Չէ, նայեք, ինչից է այդպես, ես իրականում չեմ սիրում անակնկալ։ Ես ասում եմ, արի, մենք ախոր շատ իրար գիտենք, էլի, դու գիտես ես ինչ կուզեմ, հա, գնանք, այդ բանը գնենք։ Դրա համար ինքը արդեն ժղայնացավ այն ժամանակ, երբ որ մենք նոր ենք ամուսնացել, ինչ վերում էր ծաղիկեր, ինչ որ ոցանելիքեր, ասում եմ, ինչքան ու ես առել, ինչքան ես տվել, գժվում էր, ասում էր, այդ հարցը մի տուր, լավ, եթե այդ հարցը տալիս ես, էլ չեմ առնել, ու ես այդպես տենց արգելեցի։ Ռիփսիմե, կարող ես նկարագրել, թե ինչպիսին է Գրիգորը։ Գրիգորը Թրաշով։ Թրաշով, արտակնապես։ Արտակնապես։ Դրա մասին չի խոսքը։ Ես ասեմ, որ աշխարհի ամենահանգիստ մարդկանցից մեկը, որ ինքը ամեն ինչին շատ թեթև է նայում, ես շատ ծանր։ Ու երբ որ ես միշտ sense նեղվում եմ ամեն ինչ sense ուզում, ես ուզում եմ որ ամեն ինչ լինի արագ, շատ արագ ու մենք կարողանանք sense, ես ինչ որ մի բանը որ տեսնում եմ, դա շատ հեռուն եմ տեսնում, ինքը չէ։ Ինքը ասում է՝ «Արի, հիմա ապրենք այս ժամանակով ու հիմա գործենք այսպես»։ Ու միակ իր աթերությունը, որ ինքը շատ հանգիստ մարդ է։ Կռվել չեն կարողանում։ Շատ։ Ի սրտե։ Չէ, հանգստությունը դե նայեք, ես բացատրությունը կա էլի հանգստության, այսինքն եթե դու ներվայնանաս գլուխը 10 պատերին, իսկ դա քեզ օգուտ տալու է, ինչ որ։ Ինքը միշտ այն ասում, որ հիմա ներվայնանաս ինչ որ բացի չեմ կարող։ Այդ պատմոժը իհարկե ոչ, չի օգնի դա։ Եթե ես տեղում պետքա եղուներս կրծեմ գլուխս պատին տամ, չգիտեմ ինչ որ բան անեմ, գորգորամ, ես ինչ անեմ, դա ինձ օգնելու է։ Ես պետքա, եթե խնդիր կա, պետքա գնա ինչ որ մարդու հետ, ինչ որ մի հարցում եւ այլն, պետքա գնաս նստես այդ մարդու հետ, նստես եւ խոսես ու հարցը լուծես։ Բայց ես ամենակարևորաբար միշտ էլ յուրաքանչյուր հարց լուծում ես։ Վերջերս մեր մոտ մի քիչ ասած ֆորս մաժորային իրավիճակ եղավ, ինքը վայ, վայ, այսինքն կարծեմ 90% կանաք հենց այդպեսին։ Որովա բան եմ ասում, էլի 3 օր առաջվա։ Հա, ինքն է ասում, պետք է այդ լուծենք, այդ երբ որ գա 6 ամիս հետո, այդ հարցը պետք է լուծենք 6 ամիս հետո։ Լավ, պատմի թե ինչպիսին է Ռիփսիմեն։ Վայ, հերթ պատմեց հիմա։ Արդեն իսկ հասկացանք։ Ուրեմն ինքը շատ անհանգիստ է։ Իրան միշտ թվում է ինչ-որ բաներ չենք հասցնելու։ Բնավորության տեսանկյունից էլի տենց անհանգստությունը, բայց ասեմ, որ մի հատ շատ մեծ հաստ պլյուս կա այս ամեն ինչի մեջ։ Ինքը շատ ուժեղ ինտուիցիա ունի, թե մարդկանց հետ կապված, թե երևույթների, որոնք որ տեղի են ունենալու ապագայում։ Ես երևի չհիշեմ մի հատ տենց դեպք, որ ինքը ասած լինի, այս մարդը այս ինչ բանն է հիմա անելու, ու այդ մարդը գոնե օրեր հետո այդ բանը չանի։ Երբ որ զանգա գալիս, ինքը ասում է, այս ինչ բանի համար են քեզ զանգում, ես վերցնում եմ ու այո, այդ բանի համար են զանգում։ Երբևիցե չի եղել, որ չգուշակի։ Այսինքն ինտուիցիան, չգիտեմ, 100%-ից երևի բարձր է։ Եվ բնականաբար նաև մեր գործերի, բաների եւ այլնի հետ կապված ամեն ինչով։ Գուշակն է էլի մեր, այսպես ասած։ Ես լսում եմ արդեն ինձ Գրիգորը։ Ես որ հարցում իրան, օրինակ ինքը ասել է, չէ, սենց անենք, ես չեմ լսել, ունեցել ենք պրոբլեմ։ Պրոբլեմ ենք ունեցել, որովհետև իրոք այդ բանը ես կարող է հաշվարկած չլինեմ։ Իսկ շոու բիզնեսում միասին աշխատանքի վայրում էլ կարծում եմ միասին եք։ Չի խանգարում ընտանեկան եւ աշխատանքային այս բաժանումները ինչպես է կատարվում։ Ոյ, չէ, ես կասեի, որ ես ամենաերջանիկ կինն եմ, որ ինքը միշտ իմ կողքին է, իհարկե ինքը մեկ-մեկ նեղվում է, որովհետև մեր սենյակները շատ մոտ են, ու ես ինքը, եթե այստեղ նստածա, պետք է ինձ գրի, որ ինքը շատ սիրում է ինձ, ես իրան գրեմ, հետո ես շատ սիրում եմ, որ դուրը սենց բացեմ, անդադ հարցնեմ, ինչի կարիք ունես, սուրճ կուզես, ջուր կուզես, չգիտեմ ինչ կուզես, մեկ-մեկ խանգարում եմ, որտեվ ինքը սցենարա գրում, հենց ուզում ասենց շատ լուրջ գրի, չեմ թողնում։ Հա։ Բայց դա, չգիտեմ, խանգարում է։ Երազանքա, որ ինքը։ Դե հա, խանգարում եմ, բայց ինչ են անում։ Հա։ Դա իսկ ո՞նց եք կարողանում այդ հետաքրքրությունը միմյանց հանդեպ չկորցնել մինչ այսօր։ Հետաքրքիր բան է։ Եվ աշխատանքի վայրում, եւ ընտանիքում։ Ուրեմն մենք լինում են դեպքեր, որ երկուսով են գնում հանգստի, ես ու Գրիգորը առանց երեխաների, ու բոլորը ասում են, չեք հոգնում իրարից։ Երջանիկ պահն է այդ պահը։ Մենք մի վայրկյան չենք, մենք միշտ խոսում ենք միասին։
միշտ։ Հեռու չգնամ։ Ես ասում եմ Ռիպսիկ ռադիո, էլի, ռադիոին, որ միանում է։ Իսկ Ռիպսիկ ռադիոն միացնեմ, մի քիչ թող խոսա, ես ժամերով խոսում ենք։ Իսկ ով է բամբակը, ով է զանգակը հարաբերություններում։ Շատ հարաբերական է դա։ Նայած երբ։ Ես իրականում, որ ես ջղայնանում եմ, ինձանից վատ չկա աշխարհում։ Ես հանգիստ մարդկանց վերջը հենց այդպես է լինում, նրանք հանգիստ են լինում եւ վերջում պորտ։ Եթե մեկը հելավ դեմս կարող է Հա, մի խոսքով, ոչ Երանի այդ մարդուն, որ այդ պահին ինքը իմ դիմացը լինի, կանգնած, կամ ոչ Երանի այն մարդուն, ում որ ես հանկարծ ինչ-որ մի բանում կբացահայտեմ, այսպես ասած, որ ասում եմ, վստահել եմ ու հանկարծ։ Ինչ-ի մտնում է այս շարքի մեջ։ Չէ, դե ինքը բացահայտել եմ արդեն դա։ Իմ վրա չի ջղայնանում, չէ, բայց լինում է։ Մենք ջղայնանում եմ, ջղայնանում ասելով, այնպես ջղայնացած խոսում եմ, ասենք այս այն որ ասում եմ մուրը թափնում վրան։ Այո։ Հա։ Այդ լինում է այդպես բաներ, որ ինչ-որ բաներ ջղայնացած, ասում եմ, դե հերիքա էլի, ասա այդ տիպ ֆորմատի մեջ էլի, բայց որ ինչ-որ հարցում մենք իրար հետ կռվենք, չէ։ Հետաքրքիր է, մենք չենք գրվում, մենք մի ամիս առաջ քննարկում ենք։ Բայց քեզանից է գալիս, թե ի վերջո Գրիգորից, որ Գրիգորը ունի այդքան հանգիստ բնավորություն։ Հրազդանի ձորում վերջի անգամ գրակեցինք իրար վրա, այդ է եղել վերջինը։ Վերջինը դա է։ Հա, այն որ գրակեցինք այդ Ինչ դու մա չգիտեմ։ Բամբակ եք ուրեմն։ Հա, չգիտեմ, մենք այնց շատ մենք հայացքով այնց կարանք ընդհանրապես չխոսենք, բայց հասկանանք իրար ու արդեն ամոթել կլինի, որ կրվենք։ Հետո միացած բան ասեմ, այսքան տարի իրար ապրում ենք, արդեն իրար ճանաչում ենք, անգիր գիտենք իրար, ինքը եթե գիտի ես ինչ-որ մի բան ես ջղայնանում եմ։ Հա, բնականաբար չես անի, նույնն ինքը չի ջղա, այդ թեման կարողա չբացի, որ գիտի, որ դրա համար ջղայնացած եկել եմ տուն, ինքը այդ թեման չի բացի, ուրիշ բանից կխոսա։ Ինչպիսին էր 2022 թվականը ձեզ համար։ 2022-ը բավականին հետաքրքիր սկսվեց, անհասկանալի, բայց վերջը խոստումնալից։ Հա։ Տարվա վերջը խոստումնալից, այսինքն մենք գնացինք տարվա վերջը, ասելով տարվա կեսից սկսած ճամբարներ, այո։ Երբ որ մենք զբաղված ենք այդ ճամբարով եւ այլն, հետո մեր նախագծերը եւ այլն, մի խոսքով, ասենց ոնց որ այն մի տարվա կեսը աշխատեցինք, եփեցինք, եւ տարվա երկրորդ կեսը սկսեցինք իրան աշխատել։ Շատ դժվար ամառ ունեցան, բայց մտքերը եւ աշխատացրեցինք։ Շնորհակալություն 2022-ին, իրականում այն ինչ որ մենք ուզել ենք, ինչ որ նպատակ դրել ենք մեր առջև, մենք կարողացանք իրականացնել։ Իհարկե, վայ, այնքան խանգարող։ Հա։ Այնքան խանգարող բաներ եղան։ Շատ, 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 ահավոր շատ, երևի այս տարվա պես ոչ մի տարի չի եղել, որ մեզ խանգարող երևույթներ լինեն։ Կարևորը վերջնա։ Բայց մենք ինչ ենք մնում, խոստումնալից է։ Քանի որ սենց ուղիղ սենց բոտը դնելով, քայլելով գնում ենք առաջ, ոչ մի բան չխանգարեց։ Այո։ Իսկ ինչ երազանք եք պահում Ամանորի գիշերը, որն է երազանքը։ Իվան պահի։ Երազանքը ես ասեմ, որ ես երբեք չեմ պատկերացրել, որ կարամ արդեն այս վերջին տարիների ընթացքում, որ նոր տարվա գիշերը բոլոր առիթներին ծնունդ կլինի, թե երեխաների ծնունդին, նույնիսկ մամը չելուց պահում ենք, որ լինի խաղաղություն։ Ես լուրջ չեմ պատկերացրել, որ տատիկս ասում են այս ժամանակ չի հավատում։ Խաղաղություն եւ մեր ընտանիքներին, որ մենք լինենք ավելի ամուր եւ առողջ։ Խաղաղություն բոլոր տեղերում։ Խաղաղություն պետական մակարդակով, խաղաղություն ընտանեկան մակարդակով, խաղաղություն ընկերության շրջանում, նաև բաց բաժնետիրական եւ փակ բաժնետիրական ընկերության կապ չունի։ Բոլոր տեղերում, եթե լինի խաղաղություն, այսինքն պայմանները լինեն խաղաղ, բնականաբար ամեն ինչ կընթանա ավելի լավ, ու երկրորդ բանն էլ, որը որ խնդրում ենք, բնականաբար դա առողջությունն է, որովհետեւ իրականում այն ժամանակ ջահել էին։ Չենք պատկերացնում, այո։ Մեծանում ենք։ Գլոբալ բաներ ենք ուզում։ Հա, չէ, չէ։ Մնացածը, նայեք, ես սենց ասեմ, մնացածը, մենք Աստված մեզ տվել է խելք, ուժ, միտք, մենք պետք է կարողանանք դա օգտագործենք, յուրաքանչյուր մարդու է տվել։ Պետք է կարողանաս օգտագործել։
Մնացածը որ այդ առողջությունը, խաղաղությունը պետք է մենք ուղղակի խնդրենք որ մեզանից կախված չի։ Մնացածը մեզանից է կախված։ Մեր գործերը լավ կլինի, մենք ենք մեղավոր։ Մեր գործերը վատ կլինի, մենք ենք մեղավոր։ Մենք կունենանք ոչ խաղաղ մտնոլորտ, նույնիսկ խաղաղությունն էլ ամեն ինչն է մի խոսքով։ Ամեն ինչում մենք ենք, մարդն է մեղավոր։ Այո։ Դրա համար պետքա մենք այդ ուղղությամբ շատ աշխատենք։ Ես էլ իմ հերթին ուզում եմ մաղթել, որպեսզի ձեր երազանքները իսկապես իրականություն դառնան, եւ միշտ մնաք այսպես ընտանիքի օրինակ։ Բոլորը նայեն եւ հիանան։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Լուսինե ջան, շնորհավորում ենք բոլորին։ Շնորհակալություն, մաղթում ենք խաղաղ տարի։ Այո։ Շնորհակալություն։ Ամանորի հեքիաթը կանանց աչքերով, դիտենք տեսանյութը։ Որն է ձեզ համար Ամանորի ամենասպասված պահը։ Ամանորի ամենասպասված պահը ինձ համար սկսվում է հոկտեմբերի կեսից, երբ ես սկսում եմ հարազատներիս ու սիրելիներիս համար գնել նվերներ։ Որպես աշխատող կին, ինձ համար ամենասպասված պահը հենց 12-ից անմիջապես հետո գնալ եւ քնելն է։ 12-ը երբ որ խփում եմ, արագ-արագ լույսերը վառնում եմ, լույս բերենք, արև բերենք այս տարի մեզ հետ։ Շամպայն ենք խմում, ցանկություններ ենք գրում։ Որն է Ամանորի ամենասիրելի ավանդույթը։ Ես սիրում եմ, որ մեր բոլոր մտերիմները հավաքվում պարտադիր մեր տանը, ու երեկոյան մենք միշտ կանչում ենք ձմեռ պապ։ Մենք ամբողջ ընտանիքով վեր ենք գնում եւ սկսում ենք պարել։ Ուրախ պարելով ենք դիմավորում նոր տարին։ Սիրում եմ այդ պատրաստություններն Ամանորիա, սիրում եմ հյուր գնալը, բարեկամներին, ընկերներին ընդունել։ Ինչքան էլ ծիծաղելու կհնչի, ինչպես ժողովուրդն է ասում, խոզի բուդը ուտելու, կտրելու պահն է։ Ինչ չեք սիրում տոնական օրերին։ Չեմ սիրում պարտադրված իրար տուն հյուր գնալը։ Մի սեղանից մյուս սեղանը, երբ տեղափոխվում ես, էլի ամեն ինչ նորից է սկսվում։ Միայն մի բան կա, որ չեմ սիրում, որ իմ պատրաստածները չեն ուտում։ Ես էլ մի քիչ համոզելու հատկություն ունեմ, կերեք, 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 բայց որ չեն ուտում, շատ նեղվում եմ։ Չեմ սիրում, երբ կանայք կաշվից դուրս են գալիս, որպեսզի իրանց հեռավոր բարեկամներին զարմացնեն իրանց մեծ ճաշացանկով, ովքեր ամբողջ տարին ընդհանրապես քեզ չեն հիշում, չեն տեսնում, մեկ էլ նոր տարում գալիս են։ Ինչ կմաղթեք կանանց 2023 թվականին։ Նախ եւ առաջ առողջ լինեն, փոքր բանից չհուսահատվեն, ամենակարևորը ոչ մի մայր, այլևս արդյունք չունենա։ Ինքնակրթվել, անկախանալ, զբաղվել առողջությամբ, այդ թվում նաեւ հոգեկան։ Հավատան իրենց ուժերին, վստահեն իրենց ու միշտ առաջ գնան։ Թող ձեր լուսանկարները հենց առաջին կադրից լինեն ստացված, եւ սիրելի կանայք, հավատացեք, դուք առանց ֆիլտրի եւս շատ գեղեցիկ եք։ Պատերազմները խլելու ամենաթանկն անվերադարձ տանելու հատկություն ունեն։ Վերջին մի քանի տարում Ադրբեջանի կողմից սանձազերծած պատերազմի եւ մարտական գործողությունների արդյունքում մենք կորցրեցինք բազմաթիվ մարդկային կյանքեր։ Հազարավոր ընտանիքներ մնացին իրենց որդիներին հավերժ սպասող։ Առողջապահության նախարարության կողմից իրականացվող ծրագրի շրջանակներում պատերազմում որդի կորցրած ծնողները պետպատվերի շրջանակներում կարող են արհեստական սերմնավորման կամ արտամարմնային բեղմնավորման ծառայություններից օգտվել, երեխաներ ունենալ, նոր հույս ու լույս վառելով իրենց օջախներում։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք պատերազմում որդի կորցրած, ուժ գտած եւ նոր կյանք տված հերոս Վահե Արթուրի Կարապետյանի եւ նորածին Վան Կարապետյանի մայր Անահիտ Մկրչյանին։ Ինչպես գտաք այդ ուժը եւ որոշում կայացրեցիք երեխա ունենալ։ Չգիտեմ, նման պարագայում շատ ծանր որոշում էր, բայց մենք ամուսիններով ուղղակի իրականացրեցինք մեր տղայի ամենակարևոր նպատակը, որովհետև լինելով իմ երեխաները 18-20 տարեկան, իրանք այդ տարիքում պահանջում էին, որ անպայման ծնողները բալիկ ունենան։ Նույնիսկ տղաս, երբ որ ծառայում էր բանակում, բանակից ամեն օր զանգահարում էր, ասում էր՝ «Մամ, նորություն չունես, մամ, խնդրում եմ, բանակից գամ, նորությունը իրան կողնում պարկած լինի»։ Դե ժամանակ մենք լուրջ այդ հարցին չնայեցինք, ճիշտ ասած, եղավ դժբախտությունը, եւ մի օր ուղակի ամուսնուս հետ իրաշիրի մի մոտ կանգնած, ամուսինս արցունքն աչկերին երթվեց, որ Վահե, անպայման քո նպատակը իրականացնելու ենք, քո երազանքը իրականացնելու ենք, եւ փառք Աստծո այսօր հպարտ եմ, որ կատարել եմ իմ տղայիս ամենակարևոր, ամենանպատակային նպատակը, ամենակարևորը։ Վանը
որը, չգիտեմ, երջանկությունը պարգևել մեր ընտանիքին։ Դուք խոսում եք, ես փշակաղվում եմ։ Արդյոք Վահեն եւ Վանը նմանություններ ունեն։ Նման են դիմագծերով։ Այո, նմանություն կա, որովհետև Վահեն շատ նման էր իր հայրիկին, եւ փաստորեն Վանն էլ նույն դիմագծերն է համարյա, չնայած ընթացքում կփոխվի, բայց այս դեպքում որոշակի նմանություններ կա, այո։ Ինչպիսին էր հղիության ընթացքային, դժվարություններ կային։ Իհարկե, դժվարություններ կա, հաշվի առնելով մեր տարիքը, հաշվի առնելով այն ստրեսային իրավիճակը, որ արդեն 2 տարի մենք ուղղակի ապրում ենք, բայց, չգիտեմ, երբ որ արդեն իմացա, որ հղիություն կա, փորձեցի ամեն ինչ դնել մի կողմ եւ ապրել նոր կյանքով, մտածելով, որ նոր կյանքակու մեջ, նոր սիրտ ապաբախում եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ սիրտը ի վերջո լույս աշխարհ գա ու քեզ նոր կյանք պատվիրի, նոր կյանք պարգևի, նոր լույս պարգևի, նոր հույսեր, նոր նպատակներ, չգիտեմ։ Եվ ի վերջո սա Վահեի երազանքներ։ Ամենակարևոր երազանքներ, ամենակարևոր։ Իսկ ինչպես ընտրեցիք անունը Վան։ Անունը քույրիկի շնորհիվ քույրիկն է առաջարկել եւ մենք ուղղակի համաձայնվել ենք։ Մենք չնախընտրեցինք Վահե դնել, որովհետև Վահեն մեր ընտանիքում իրեն ուրույն տեղ ունի, այնպես չի, որ հիմա ինքը մեր կողքին չի, բայց ինքը ամեն պարագայում մեր հետ է։ Մենք մեր բոլոր հարցերը, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա քննարկում ենք Վահեի հետ, այնպես որ իսկ Վանը կունենա իր կյանքը, կունենա իր ճակատագիրը, իր նպատակները, բայց պետք է հպարտությամբ գրի նաև Վահե եղբոր անունը։ Մի փոքր կպատմեք Վահեից։ Ինչպիսին էր նա։ Վահեն ամենակարևոր որը որ բնութագրում է մարդուն, տղամարդուն, հայ տղամարդուն, ինքը շատ ազնիվ, շատ մաքուր, շատ բարի, նպատակասլաց տղա էր։ Ինքը արդեն ծառայել էր բանակում, սովորում էր Երևանի պետական համալսարանի ֆարմացիա ֆակուլտետում, բանակը վերջացնելուց հետո նաև աշխատում էր որպես օպերատոր, մոնտաժող, շատ արագ համտացավ բոլոր աշխատանքներին, ուներ լավ երազանքներ, ուներ լավ նպատակներ բանակը վերջացնելուց հետո, բայց ավաղ կիսատ մնաց այդ ամեն ինչը։ Ամենակարևորը ինքը շատ ազնիվ, շատ մաքուր երիտասարդ էր, որը որ կարծում եմ, ուշտե կարծում եմ, այլ վստահ եմ, նույնը շարունակելու է նաև Վանս, այո, նույն սկզբունքներով դասիրակվելու է նա, որ հայրենիքին արժանի զավակ լինի, ինչպես իմ Վահեն, ինչպես ես այսօր հպարտանում եմ իմ Վահեյով, որ ինքը իմանալով ուր է գնում, ինչի համար է գնում, ինքը մեկ վարկյան անգամ չմտածեց, որ կարելի է չգնալ, կարելի է ուղղակի փախչել, չէ, նույն րոպեին ինքը շատ արագ հավաքեց առաջին անհրաժեշտության իրերը եւ անմիջապես շտապեց սինկոմիսարիատ։ Ձեր օրինակը իսկապես շատ գովելի է եւ համոզված եմ, որ հիմա շատ շատերի համար հույս ու հավատ եք ներշնչում։ Այդ Վանին գրկելով ինչ զգացողություններ եւ ապրումներ եք ունենում։ Շատ դժվար է նկարագրել, որովհետեւ երբ որ դու երեխա ես ունենում երիտասարդ տարիքում, դա մի քիչ ուրիշ է, դա նոր է, դու միգուցե նաև չես գիտակցում, բայց երբ որ արդեն հասուն տարիքում է դա իրականացում, դա լրիվ ուրիշ զգացողություն է։ Ուղղակի բարերով նկարագրել դա անհնար է, այն որ Վանը ծնվեց եւ առաջինը դրեցի մոր կրծքին, դա լրիվ ուրիշ աննկարագրելի տեսարան էր, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց հպարտ եմ, ուրախ եմ, որ ես թեկուս դժվարություններով, բայց գնացի ես քայլին ու այսօր ունեմ այն, ինչ որ ունեմ, ունեմ մի կյանք, մի որը որ մեր տան երջանկությունն է, մեր տան դեղն է, մեր տան սերն է, մեր տան ուրախությունն է, դրա համար ես ցանկանում եմ, որ բոլորը գնան ես քայլին, բացի այն, որ տան իրավիճակն է փոխում, այլ նաև դու հայացքն ես շատացնում ու այնպիսի երեխաներով, որոնք որ, չգիտեմ, կարող են փոխել, կարող են շատ մեծ գործեր անել, կարող են դառնալ շատ լավ գիտնականներ, շատ լավ մասնագետներ, եւ պետք չի վախենալ, պետք չի ամաչել, ուղղակի պետք է առաջ գնալ ու
որպիսի թշնամին հասկանա, որ մենք պարտվող ազգ չենք։ Մի փոքր նաև ուզում եմ պատմեք այդ ճանապարհը հղիության, ինչպես է անցել հղիության ընթացքը, որպիսի բանը լինի առողջ, գալույս աշխարհ։ Համոզված եմ, որ դժվարությունները շատ են եղել։ Իհարկե, դժվարությունները, քանի որ կար նաև առողջական խնդիրներ, բայց ի շնորհիվ բժիշկների, մասնագետների, պրոֆեսիոնալ աշխատանքի, պրոֆեսիոնալ մասնագիտության, մասնագիտական հմտությունների շնորհիվ այո հնարավոր եղավ դժվարությունները կանխել։ Բան այսօր մեկ ամսական է արդեն։ Ինչ փոխվեց բացի ձեր կյանքում, որ բերեց այդ լույսը, հույսը, ուրախությունը։ Ինչպես է ընդունում ամուսինը ձեր, հայրը, Վանի։ Գիտեք, 2 տարի, այ մենք պատրաստում ենք ամանորին։ 2 տարի 20 թվականից մենք ամանորը անցկացրել ենք իմ տղայի Շիրիմի կողքը։ Գիշերվա ժամը 12-ին մենք մեր ամբողջ ընտանիքով, ամբողջ ազգով ուղակի եղել ենք այնտեղ։ Այս տարի արդեն մեզ մոտ կտրուկ փոփոխություն է, որ մենք պետք է այնպես անենք, որ Վանը տարիներ հետո հիշի, որ հանուն իրան, իրա համար մենք ամեն ինչ, ես չեմ ասում Վահեիս կմոռանանք, չէ, բայց իրան պետք է երջանիկ մանկություն պարգևենք, ուրախ օրեր պարգևենք։ Մեզ մնում է ասել ձեզ շնորհակալություն, և սա վառ օրինակ է բոլորի համար։ Փառք ու պատիվ նրանց, շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Հակվեց կնոջ օրագրի 2022 թվականի վերջին էջը։ Նոր տարում ավելի գեղեցիկ, խաղաղ, անհոգ ու վառ էջեր բացելու ակնկալիքով։ Ես թեև մի փոքր շուտ, բայց ուզում եմ բարձրաձայն ասել ամանորի իմ երազանքը։ Թող 2023-ին պատերազմներ չլինեն, մեր սահմաններին ամրություն, իսկ ընտանիքներում խաղաղություն։ Կհանդիպենք արդեն 2023 թվականին կանանց հուզող, հետաքրքրող և շատ նոր թեմաներով։ Ցտեսություն։